Տարեվերջյան աշխատանքային խորհրդակցության ժամանակ Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանը ամփոփելով 2012 թվականի ընթացքում կատարված աշխատանքներն ընդգծել է, որ համակարգված աշխատանքի շնորհիվ արդյունքները նկատելի են եւ գոհացուցիչ։ Անցնող տարվա ընթացքում բոլոր այն խնդիրները, որոնք դրված էին մեր առջև, կարողացանք բարձր մակարդակով լուծել։ Քաղաքացիների կողմից բարձրացված շատ հարցեր ուսումնասիրվեցին եւ կյանքի կոչվեցին, մյուս մասն էլ կընդգրկվեն մեր հետագա ծրագրերում։ Պետք է շարունակենք հետևողական աշխատանքը եւ դրանով իսկ ապահովենք մայրաքաղաքի համաչափ զարգացումը, նշել է քաղաքապետը։ Անդրադառնալով մայրաքաղաքի վարչական շրջանների 2012 թվականի ընթացքում կատարած աշխատանքների գնահատման եւ վերլուծության արդյունքներին, Տարոն Մարգարյանը նշել է, որ տարվա կտրվածքով բարձր ցուցանիշներ են գրանցել եւ առաջին տեղը զբաղեցրել միանգամից երկու վարչական շրջան՝ Ավանը եւ Դավթաշենը։ Երկրորդ եւ երրորդ տեղերում համապատասխանաբար Կենտրոն եւ Արաբկիր վարչական շրջաններն են։ Համակարգված եւ սրտացավ աշխատանքի շնորհիվ զգալի փոփոխություններ են նկատվում բոլոր վարչական շրջաններում, սակայն բավարարվել ձեռք բերածով պետք չէ, վստահ եմ, որ հաջորդ տարի մեր բոլոր վարչական շրջանները կզբաղեցնեն առաջանցիկ տեղեր։ Շնորհակալություն հայտնելով վարչական շրջանների ղեկավարներին եւ աշխատակազմերին, նշել է Տարոն Մարգարյանը։ Տոնական օրերին բնակչության ահազանգերին արագ արձագանքելու նպատակով հանրային ծառայություններ մատուցող կազմակերպություններին քաղաքապետը հանձնարարել է աշխատել շուրջօրյա հերթապահությամբ եւ օպերատիվորեն արձագանքել հնարավոր բոլոր վթարային իրավիճակներին։ Առողջապահական եւ շտաբ բուժօգնության ծառայություններին եւս հանձնարարվել է ապահովել օպերատիվ աշխատանք։ Քաղաքապետն առանձնահատուկ ընդգծել է տոնորերի նախպահանության եւ սանիտարական մաքրման աշխատանքների պատշաճ մակարդակով կազմակերպման անհրաժեշտությունը։ Հնարավոր տեղումների դեպքում էլ ձևավորված օպերատիվ շտաբերի միջոցով կիրականացվեն ձնամաքրման համապատասխան աշխատանքներ։ Տրանսպորտի վարչության պետը զեկուցել է, որ շարունակվում է ամենօրյա հսկողությունը հասարակական տրանսպորտի սպասարկման որակի նկատմամբ։ Բացի այդ, տոնական օրերին համապատասխան հսկողություն կիրականացվի ոչ միայն հաստատված չվացուցակների խախտումները բացառելու, այլև երկարաժամյա ժամանակացույց ապահովելու ուղղությամբ։ Զեկուցվել է նաև, որ այս շաբաթ նախատեսվում է եւս մեկ միկրոավտոբուսային երթուղի փոխարինել ավտոբուսայինով եւ ամանորին ընդառաջանցնել բնակչությանը։ Արտաքին ձևավորման եւ գովազդի վարչության պետը զեկուցել է, որ մայրաքաղաքի ամանորյա տոնական ձևավորման եւ արտաքին լուսավորության ապահովման հիմնական աշխատանքներն ավարտված են։ Այս տարի մայրաքաղաքի ձևավորումն ու լուսավորությունն իսկապես հաջողվել է, ինչն առաջին հերթին փաստում են մեր քաղաքացիները։ Իմ շնորհակալությունն եմ հայտնում բոլոր պատասխանատուներին, ովքեր ջանք չեն խնայել քաղաքն ավելի տոնական դարձնելու համար։ Սակայն պետք է չմոռանանք նաև այդ ամենը խնամքով պահպանելու մասին, նշել է Տարոն Մարգարյանը։ Վարչական շրջանների, խանութների, բակերի, քաղաքապետարանի ենթակա կազմակերպությունների եւ այլ հիմնարկ ձեռնարկությունների կողմից տարածքների ամանորյա տոնական ձևավորման համար հայտարարված մրցույթների ընթացքի վերաբերյալ Երևանի գլխավոր դիզայները զեկուցել է, որ հիմնական ձևավորումներն ավարտված են եւ առաջիկա օրերին արդյունքները կամփոփվեն։ Լավագույնները քաղաքապետի կողմից կստանան համապատասխան խրախուսական մրցանակներ։